օրերս հայաստան երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանը Media Max ընկերությանը հարցազրույց է տվել, կուզեմ ծանոթ եք հարցազրույցին, կարծում եմ դրուցիկ է, եւ ինչ մեկնաբանություն կտակ այ դրան, շատերը մեկնաբանում են, որ դա Ռոբերտ Քոչյանի հայտն է նորից քաղաքականություն վերադառնալու, դուք այդ տեսակետը հիսում եք? Ես այդ հարցազրույցին կարևորություն չեմ տալիս, դրա համար մեկնաբանությունների ձեռը պակասում եմ երկրորդ հարցին։ Իսկ ըստ ձեզ Ռոբերտ Քոչյանը դեռ այնքան քաղաքական պոտենցիալ ունի քաղաքական դաշտ վերադառնալու համար։ Այո, ինչ շրջանակներում, միգուցե իր նեղ շրջանակում ունի։